թեման Հայաստանն է, ուրիշ թեմա մենք չունենք։ Ցավոք սրտի պիտի ասեմ, որ մեկը կոտոշը տնգած ընտրում է մի ճանապարհ, հա, ու սենց այդ ճանապարհով եթում է, անկախ նրանից, այդ ճանապարհը ինչ է իրանից ներկայացնում կամ այդ ուր է բերում այդ ճանապարհը, այնքան որ իրա հետևից մարդկանց տանի, հասկանում եք, բերելու է մեզ կանգնացնի մեծ խնդիրների առջև։ Բացի դրանից, ոչ մի ձևի ուրիշ կարծիք ոչ թե չեն լսում, նույնիսկ չեն էլ ուսումնասիրում։ Ուրիշ տարբերակներ ընտրած այդ իրենց այդ ճանապարհից իրանք չեն էլ նայում։ Չգիտեմ, երևի մեր երկրի ղեկավարը հույս ունի, որ մի օր Տրամպը կհելնի կհայտարարի, որ Հայաստանը Ամերիկայի տարածք է, ոնց որ Հորմուզի բանն ասեց։ Գուցե այդ պայմանավորվածությունը ունեն, ես չգիտեմ։ Բայց գիտեք ինչ, երբ որ այդ ճանապարհով մեր երկիրը գնում է, մեր երկրի այդ թափթփուկները, որոնք ղեկավարում են, ճանապարհին ճիշտ բաներ են ասում։ Ասում են, մենք պիտի լինենք անկախ, մեր էկոնոմիկան պիտի դիվերսիֆիկացվի։ Դե ո՞վ է դրան դեմ։ Մի հատ եկեք մտածենք։ Ով կարա հելնի ասի, որ մենք չպիտի լինենք անկախ։ Մենք, օրինակ, լինենք անկախ, չգիտեմ, էս ինչ երկրից կամ մյուս երկրից։ Բայց իրականությունը անում է ուրիշ բան։ Ասում է, դելիմիտացիա ենք անում, իրականում ոչ մի դելիմիտացիա չկա։ Հողերը քողարկեց, տվեց, ճանաչեց Ադրբեջանի տարածք։ Իմիջիայլոց ասեմ, 90-ականներին այդ տարածքները վերցնելիս բավականին մեծ մարտեր է այնտեղ գնացել։ Եվ մենք բավականին զոհեր ենք այնտեղ ունեցել։ Ու դա արվել է մի, դա մեր համար եղել է ստրատեգիական ուղղություն, որ մենք իրենց հեռացնենք այն լոգիստիկ ճանապարհներին, որ այսօր փաստացի անցան իրանց հսկողության տակ։ Հələ լավ, չխորանանք այդ ուղղությամբ շատ, զինվորական ուղղությամբ չեմ ուզում դեռ այսքան խորանամ, հա, բայց չի ասում վերջում ինչի ենք հասնում։ Ասենք այդ ճանապարհով գնացինք, դե հո անվերջ չենք գնալու։ Մի օր միտեղ պիտի հասնենք, չէ՞։ Այդ հասնելու տեղը թող նկարագրի։ Ինչ ենք ստանում։ Ասում է անկախ երկիր, քանի գնում է մենք ավելի ենք կախման մեջ ընկնում։ Եթե ըստ իրե մենք առաջ կախման էինք, միայն մեջ էինք միայն Ռուսաստանից, հիմա մենք կախման մեջ ենք համ Ռուսաստանից, համ Իրանից, համ Ադրբեջանից, համ Թուրքիայից, համ Ամերիկայի Միացյալ Նահանգներից, համ էլ Եվրամիությունից։ Մենք ոչ մի որոշում ինքներս չենք կարող կայացնենք։ Մենք ոչ մի մեր ցանկություն չենք կարող ստիպենք, որ միջազգային հանրությունը գոնե մեզ լսի։ Հասկանում եք, ես չեմ ասում բան անի, անի, գոնե լսի, ասի հա։ Չի լինում դա, որտեւ իրենք չեն կարում, որտեւ այդ չունեն այդ գրագիտությունը։ Մեր գերիները Բաքվում, անենց տպավորություն է, ոնց որ սենց ասեմ էլի, մեր քաղաքացիները չեն։ Եթե երկիրի ղեկավարությունը օրենք ա ընդունում, ասում է մեր քաղաքացիները որ երկրից դուրս են, մենք իրենց չենք պաշտպանելու։ Բայց երկիրը ում ճշտես պետքն է։ Ճշտես պետքն է, եթե հայ քաղաքացին ընկավ ինչ-որ միտեղ դժբախտության մեջ, մեր երկրի ղեկավարը բան էլ չի ասելու։ Ինչի՞ պետք է այդ մարդու բարեկամները իրան ձայն տան, որ ինքը գա ընտրվի։ Ինչի՞ համար է ընտրվում, որ ներսում ասֆալտին պարկացնի։ Կամ ինչի՞ պետք է մեզ պետություն, որը մեզ չի պաշտպանելու։ Մեզ քաղաքացիներից չի, մեզ այդ պետությունը ինչի՞ պետք է։ Ինձ բացատրեք հասկանամ, ես չեմ հասկանում, պետությունը այդ դեպքում ինչի ենք ստեղծում։ Հələ մի հատ էլ հարկեր ենք մուծում, չգիտենք փող ենք տալի, չգիտենք գնում ենք կռիվ պաշտպանում ենք այդ երկիրը, բայց երբ որ պահ գալի, որ երկիրը պիտի մեզ պաշտպանի, քաղաքացուն պաշտպանի, ասում ես քեզ չեմ պաշտպանում։ Մեզ այտենց պետություն պետք է։ Ես կարծում եմ ոչ։ Մեզ պետք է պետություն, որը գոնե հարգանք ունենա աշխարհում, լավ աշխարհում չէ, գոնե մեր ռեգիոնում։ Եթե առաջ կներեք, դե մի ստեղ էլ Ռուսաստանում էլ տարբեր, ասենք, մարդիկ կան, եթե առաջ մեզի ստե ճանաչում էին որպես մարդիկ, որոնք Ղարաբաղի համար կռվում են, հիմա որ հարց են տալի, դե ճիշտ է, հայերին սաղ գիտեն, բայց ասում են, ну да, ասում են, вы же сдали Карабах։ Չէ, ասում են Նիկոլն ա հանձնել, ասում են մենք ենք հանձնել։ Իսկ մենք պետք է այս ճանապարհից անպայման ոչ թե կանգնենք, մենք պիտի հասկանանք մենք ինչի համար ենք ստեղծել մեր պետությունը։ Ինչի համար ենք մեր պետության ղեկավար ընտրել այդ թափթփուկներին։ Այս անգամ չենք ընտրել, այս անգամ էլ այդ թափթփուկները իրանց աթոռից կպած են, որովհետև վախում են աթոռը հանձնեն։ Որովհետև որ հանձնեն, իրանք մեծ խնդիրներ են ունենալու։ Իրանց թվում է, թե ինչքան պահեն, այնքան իրանք հեշտ են պրծնելու։ Չէ, ինչքան շուտ իրանք այդ աթոռից դուրս գային, այ երբ որ ինքը 20 թվականին ստորագրեց այդ փաստաթուղթը, ես իրա խորհրդականն էի։ Ինձ ասեց, ինչ պետք է անեմ, պարոն Կարապետյան, ասի, եթե ստորագրել ես, պիտի ելնես հիմա հրաժարական տաս։ Որտեւ նման փաստաթուղթ ստորագրողը ինքը չպետք է մնար երկրի ղեկավար։ Այդ դեպքում ես կասեի, մենք երկիր ենք ստեղծել, մենք պետություն ենք ստեղծել, բայց ինքը արեց լիովին հակառակը։ Ինձ մի անգամ հարց տվեց։ Ասա, պարոն Կարապետյան, ես նախարար էի, կարող եմ Մոսկվայից մեկ է ցուցում տան, դու ինձ կալանավորես։ Ասա, խելքը թացե, տես կերի։ Էս ինչ ես խոսում։ Ես ասի, քեզ կկալանավորեմ մենակ մի դեպքում, եթե դու դուրս գաս դավաճան։ Դեն ժամանակ չունեի էս հիմնավորումները, որը հիմա կա։ Եթե դուրս գաս դավաճան։ Տենց ծիծաղացինք, անցավ գնաց, բայց ինձ հասկացա, որ ինքը գիտեր, որ ինքը դավաճան է, ինձ դրա համար էլ մի քանի ամսից հանեց, որտեվ հասկացա, որ վաղ թե ուշ ես դա իմանալու եմ։ Ու կալանավորեի իրոք։